Գյումրիում կայացավ Հայաստանի ժողովրդական արտիստ Գևորգ Դաբաղյանի և Գյումրու ժողովրդիքների պետական նվագախմբի համատեղ համերգը։ Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աջակցությամբ Գյումրու ժողովրդիքների պետական նվագախումբն իրականացնում է ակունքներ նախագիծը, որի նպատակն է պահպանել ազգային ոչ նյութական մշակույթը, հանրայնացնել ու փոխանցել սերունդներին։ Ծրագրի շրջանակում Գյումրու ժողովրդիքների նվագախումբը հյուրընկալել էր Հայաստանի ժողովրդական արտիստ Գևորգ Դաբաղյանին։ Համագործակցություն ունեցել ենք և իհարկե նման պրոֆեսիոնալ անձնավորության հետ շատ հեշտ է աշխատելը։ Գյումրիում այս համույթի հետ Գևորգ Դաբաղյանը բազմաթիվ համերգներ է ունեցել։ Շատ բարձր է գնահատում խմբի գործունեությունը, նշելով, որ ամեն անգամ պատասխանատվության մեծ զգացումով է գալիս Գյումրի, քանզի հենց այս քաղաքն է համարվում դուդուկահարների տարբնոց։ Ամեն անգամ Գյումրի գալուց կարծես առաջին ելույթը լինի։ Ամեն անգամ նվագելուց Գյումրի հանդիսատեսի համար շատ մեծ պատասխանատվությամբ և մեծ զգացողությամբ եմ հանդես գալիս, որտեղ Գյումրու հողը ունի անբացատրելի ինչ-որ բան։ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ համբավավոր դուդուկահար Գևորգ Դաբաղյանի այսօրվա համերգը իմի լրացուցիչ խթան է և իհարկե բոլորիս համար շատ պարտավորեցնող, որովհետև մենք մեր նեղ միջավայրից դուրս ենք գալիս և համագործակցության լայն եզրեր ենք փնտրում համբավավոր երաժիշտների։ Դուդուկահարը բարձր է գնահատում նոր սերնդի վերաբերմունքը ազգային նվագարանի հանդեպ։ Նրա կարծիքով առաջատար երաժիշտների օգնությամբ երիտասարդները կկարողանան հասնել լուրջ հաջողությունների։ Այդ նկատառումով նա համերգի ընթացքում մի քանի կատարում նվագեց իր Ուկրաինայից ժամանած աշակերտի հետ։ Սա սկսվավ 10 տարեկանից եկա Հայաստան, ուզեցի մի բանով զբաղվել, որոշեցի նայել YouTube-ի մեջ ինչ կա ու աչքիս ընկավ դուդուկը, ասենց ծնվավ իմ աշխարհս։ Գյումրեցի Կարապետ Շաբոյանը Գևորգ Դաբաղյանի ուսանողն է եղել, պատմում է, որ նվագարանի գաղտնիքներին տիրապետելու հարցում իր ուսուցիչը մեծ դեր է ունեցել։ Վարպետը հիմա այսօր համերգի է և ես ևս մեկ անգամ բան ունեմ սովորելու և նաև վայելելու այսօրվա գեղեցիկ համերգը։ Մարդ քանի մեծանալ իր արմատներին կիշտ է, էլի ճայել վաղթը, ճայել ժամանակը ինքը սիրելու ավելի շատ այդ թարի վրի ինչ-որ կատարանք, այնց ինչ-որ իր ազգային երկրու երասում շատ խորունգի, շատ ազգային է, ով աշխարհում նմանը չունեցող, իր ազգային երկը շատ հզոր է։ Շատ գեղեցիկ համերգ էր, շատ մեծ ուժ կա այս քաղաքում, զգացվում է, որ սա ավանդույթներով լի քաղաք է, այստեղ հանդիսատեսը հասկանում է նվագողին։ Համերգային ծրագրում ընդգրկված բոլոր կատարումներն էլ արժանացան ջերմ ծափողջյունների ու գնահատականի, և պատահական չէ, որ մեր ազգային ժողովրդական գործիքը տարիներ շարունակ իր թովիչ ձայնով զարմացրել է աշխարհին, սա է ազգայինի պահպանման ամենակարևոր առաքելությունը։ Լուսինե Պողոսյան, Խան Հովանիսյան, այսօր։